Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, հերթական խայտառակությունն է տեղի ունեցել քարոզարշավի շրջանակներում եւ ես ուզում եմ երկու բառով ձեր հետ կիսվել, ինչա կատարվում։ Խնդրում եմ միջև բուն խոսքս նայեք այս տեսանյութը։ Անունդ ինչ է, ապեր։ Անունդ ինչ է։ Անունդ քո անունը ինչ է։ Հա, բե հենց նորյաս քո դու իմ Էդավից ասմտա թատրոնի բուկլետները դրել եմ яստա, մի Էդավիցը մտերամս նոք շապրտած Նիկոլի բուկլետները դու դնում ես։ Անունդ ինչ է։ Արմեն ամուսնորից։ Հա, ինչան ես։ Սարգսյան։ Սարգսյան։ Պետք է ես չեմ տա։ Լսա, դու իմ Էդավից ասմտա։ Իմ Էդավից։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ ուշադրության համար։ Հիմա երկու բառով կուզենամ ձեզ ասեմ, պատմեմ ինչա կատարվում այս տեսանյութում։ Ուրեմն բանն այն է, որ Գեղարքունիքի մարզի Գավառի մեր թիմակիցները քարոզարշավի շրջանակներում զբաղված են եղել բուկլետներ բաժանելով եւ իրազեկման ակցիաներով։ Մտել են շենք, ամբողջ հարկերով ման են եկել, փակցրել են մեր բուկլետները դռներին, իրազեկել են, մարդկանց հետ շփվել են եւ հենց մեր թիմը դուրս է եկել շքամուտքից, տեսել ենք, որ մեր թիմակիցների հետևից միանգամից շքամուտք են մտնում քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզիչները։ Հիմա ինչպես մենք տեսնում ենք այս տեսանյութում, քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզիչները, որոնք համատեղության կարգով նաև հանդիսանում են համայնքապետարանի աշխատողներ, ամբողջ հարկերով ման են եկել, մեր բուկլետները թափել են գետնին, պատռել են բուկլետները եւ դրա փոխարեն կպցրել են իրենց եւ իրենց այդ առաջնորդի քրմապետի բուկլետները։ Հիմա գիտեք ոնց սիրելի հայրենակիցներ, այն որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ոչ արդար ձևով է մասնակցում ընտրություններին, դա բոլորս գիտեինք։ Այն որ քաղաքացիական պայմանագիրը ընտրակեղծիքների է դիմելու, դա էլ ենթադրելի է եւ իմ կարծիքով տրամաբանական է։ Այն որ այս մարտիկ ինչքան ուժ ունեն, օգտագործում են վարչական ռեսուրսը, դա էլ արդեն իսկ փաստ է, ընդ որում դրա մասին մենք 3 դատախազություն ներկայացրել ենք հանցագործության մասին հաղորդում եւ սպասում ենք պատասխանին, բայց այն որ այս մարտիկ բացի ընտրակեղծարար լինելուց, բացի վարչական ռեսուրս կիրառելուց նաեւ փնթի են, սա արդեն նորություն էր մեր համար, որովհետեւ ինչ աշճանի փնթի եւ անմակարդակ պետքա լինի մարդ, որ մտնի քարոզչության, տեսնի բուկլետները սիրուն դրած են դռների կողքը եւ վերցնի բուկլետները թափի գետնին կեղտոտի շքամուտքը, խանգարի այլ քաղաքական ուժի քարոզարշավին եւ ըստ էության զբաղվի խոզությամբ եւ փնթիությամբ էլի։ Հիմա սա է դեմքը այս մարդկանց, սա է քարոզչության այն տեսակը, որը նախընտրում է քաղաքացիական պայմանագիր խմբավորումը ու իրենց այդ առաջնորդ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա մենք սրա մասին բնականաբար ահազանգելու ենք համապատասխան մարմիններին, իսկ օգտվելով առիթից, այս տեսանյութով ուզում եմ դիմել Դանիել Իոնիսյանին, համայն հայոց Դանիել Իոնիսյանին, ով զբաղված է ընտրակեղծիքների եւ ընտրախախտումների բացահայտմամբ քարոզարշավի ընթացքում, նաեւ այլ դիտորդական կազմակերպություններին։ Խնդրեմ, պարոն Այք, դուք հայտարարում եք, որ դուք անաչառ եք, դուք հայտարարում եք, որ զբաղված եք բոլոր քաղաքական ուժերի քարոզարշավի մոնիտորինգով, հետեւաբար խնդրեմ արձագանքեք այս տեսանյութին, ասեք ձեր կարծիքը եւ հայտարարություն տարածեք, կա այստեղ ընտրաշավի խախտման դեպք, թե չկա։ Ես համոզված եմ, որ կա, եւ ես համոզված եմ, որ եթե դիտորդական կազմակերպությունները լինեն անաչառ, նրանք կարձագանքեն եւ համապատասխան հայտարարությունները կանեն։ Իսկ վերջում, սիրելի գավառցիներ եւ առհասարակ մեր սիրելի Գեղարքունիքի մարզի բնակիչներ, մի շատ կարեւոր ուղերձ։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 6-ին։ Ընտրում ենք համար 6-ին, որ ջախջախենք 16-ին։ Շնորհակալություն սիրելի գավառցիներ եւ սիրելի հայրենակիցներ։